Բիզնես դասի ավիակոնցերին պետական ապարատում արդեն հրաժեշտ են տվել, համենայն դեպս մանր ու միջին չինոֆիկների մակարդակում։ Ովքեր ժամանակին ոչ պակաս ըմբոշխնում էին վերնշված դասի անձեռած հարմարավետությունը։ Հիմա բոլորն առաջնորդվում են մեկ սկզբունքով՝ բյուջեի միջոցների խնայողությամբ։ Էկեն գոնստացում են, որ Էժան ավիատոմսերով պետական մարմիններին ապահովել է, նաև նրանց ձեռքբերումների գործընթացն առհասարակ վերլուծել է իրենց բուն գործառույթն է։ Բոլոր ավիափոխադրողները կան, ընդ որում դրանց մեծ մասը Էկենգետ ունի ուղիղ պայմանագիր, ու դրա հաշվին մենք ստանում ենք բավականին մրցունակ գին։ Ավիաընկերությունները պայմանագիր կնքում են սովորաբար բանկային երաշխիքի դիմաց, այսինքն նշանակում է, որ պետությունը միատել բանկային երաշխիք է տվել ավիաընկերություններին։ Պետությունը խնդիր է դրել իր առջև հասկանալ այն պահին, երբ գնումը կատարվում է, արդյոք այլ ավելի էժան տարբերակ կա, թե չկա։ Լուծումը տեսել է հարթակի ձևավորման մեխանիզմով։ Մատերի վրա կարելի է հաշվել դեպքեր, երբ որ պետական մարմինը մեզ ներկայացրել է, որ գտել են ավելի էժան տարբերակ։ 3 տարի է դրա նպատակը հայտարարվել է, որ Էկենգը տրամադրելու է ամենաէժան տոմսերը։ Դա միֆ է։ Էկենգոն վստահեցնում են, որ անցած 3 տարում իրենց առաջարկած ավիատոմսերի միջին գինը 203,000-ից չի անցել, այնինչ տուրիստական գործակալություններին հատել է 300,000-ի սահմանագիծը։ Մասնավոր ընկերությունները ֆինանսական և իրավաբանական երկու փորձագիտական գրասենյակների պատվիրատ ուսումնասիրության եզրակացությամբ ֆոնդում են ճիշտ հակառակը։ Մասնագետները համեմատել են Էկենգի առաջարկած 122 տոմսի և նույն ժամանակահատվածում նույն ուղղությամբ տուրիստականների առաջարկի գնային տարբերությունները։ Մոտ 2 միլիոն 900,000 ավելի քիչ կվճարեին պետությունը, եթե վերցնեին գործակալություններից, քանց Էկենգից։ Մեկ ամսվա հաշվետվություն էինք անել, համեմատել, որ ավելի ցածր են առաջարկում տուրիստական ընկերությունները, մերպես գործակալությունները, քան այդ օրը Էկենգը վաճառել է պետությանը։ Պետական ինչ-որ գործուղում է լինում, և մայրը, ասենք, ուզում է աղջկան հետը տանի կամ ամուսնուն, ու տարբեր տուրիստականներից են բնականաբար արդեն ուղեկցողի տոմսերը առնում։ Միշտ եղել են զարմացած մեր ներկայացրած արժեքների։ Տուրիստական ընկերությունները վստահեցնում են, որ 3 տարի է պետական մարմիններին համարյա տոմս չեն վաճառում, նույնիսկ եթե Էկենգից ցածր գին են առաջարկում։ Պատճառն ըստ նրանց իրավական և կամ փաստացի սահմանափակումներն են։ Մենք այդ շուկայից ամբողջությամբ զրկված ենք, մինչ Էկենգը կազմեր մեր վաճառքի վարժնի 30-45% և ավել տոկոսը։ Մեր առաջարկը հազվադեպ, բայց կարա լինի, ասենք, չգիտեմ, 1-2% ավելի թանկ կան տուրիստական ընկերությունում, բայց այդ դեպքում պետական մարմինները պարտավոր են գնալ և առնել այդ ավելի էժան արխիվից։ Հարցումներ լինում են, գները համեմատում են, ճշտում են, բայց ոչ թե չեն գրում, որովհետև մենք ենք բարձր արժեք տալիս, այլ կա վախ։ Կա ներքին պարտադրանք, որ պետական բոլոր ավիատոմսերը պետք է գնել մեկ մարմնից Էկենգից։ Ավարտների համար չկա պատկադրանք, որ պետք է համապատասխան տոմսը ձեռք բերեն Էկենգից։ Չէ, չկա ու չի կարող լինել։ Արդյոք կա այնպիսի պատկան մարմին կամ այնպիսի պետական պաշտոնյա, որը թույլ կտա իրեն ձեռք բերել ավիատոմս թանկ գնով, քան շուկայում կա ավելի էժան տարբերակ։ Սկզբունքը հետևյալն է. պետական մարմնի աշխատակիցն առաջին հերթին ծանոթանում է Էկենգի առաջարկներին։ Հետո, եթե կգտնի անգամ 1 դրամով էժան տոմս, պետք է գնի էժան։ Բայց գործակալությունները արձանագրել են, որ սկզբունքը հիմնականում չի գործում։ Ես հայտարարում եմ, որ Էկենգ ՓԲ-ի կողմից պետության համար առաջարկված ցանկացած տոմս պատրաստ է 1 դրամ ավելի էժան գնով մատակարարել պետությանը։ Ունեցել ենք հարցում պետական մարմնից, 32 հոգանոց խմբի հարցում, տվել ենք ցածր գին, սակայն չեն կարողացել դուրս գրել ավիատոմսերը, որովհետև իրենք էլ տարբեր կառույցներից ճշտել են ու խորհուրդ են տվել, որ գործ չունես տուրիստական ընկերությունից հանկարծ գնումը չկատարես հետագա խնդիրներ չունենալու համար։ Ռուզան Հակոբյանը այս խնդրով դիմել է տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողով։ Նախատեսում ենք նախ համեմատել այլ մասնավոր ընկերությունների և GovTravel AM հարթակի միջոցով իրացված ավիատոմսերի գները, հասկանալու համար իրոք առկա է խնդիր։ Տուրիստական ընկերությունների համոզմամբ Էկենգը շուկայում ձևավորել է մոնոպոլ դիր, համենայնդեպս պետական կարիքների մասով, և հատուկ կարգավիճակ ունենալով մյուսներին ուղղակի դուրս է թողել մրցակցությունից։ Իդեպ սայն փաստում նաև փորձագետների երկու եզրակացությունները։ Էկենգ ունի Մինաշնորի հատուկ կարգավիճակ և գործելաոչ։ Բ. Կառավարությունն իրավասություն չունի սահմանելու Մինաշնորային ոլորտ, որքան էլ որ դա կարևոր և հիմնավորված համարվի բիզնեսի վրա։ Որոշմամբ սահմանապակումներ դնելը հակասում է ՀՀ սահմանադրությանը, միջազգային պարտավորություններին և օրենքներին։ Դե յուրը գուցե մոնոպոլ չի, բայց փաստացի մրցակցությունից մենք դուրս ենք մղված։ Կառավարության, այսպես ասած, կտուրի ներքո գործող
լավաշկայա բիզնես։ Էկենգով հակադարձում են իրենց վերլուծության արդյունքով, ըստ որի ավիատոմսերից սպառման շուկայում իրենց մասնաբաժինը 2017-ին կազմել է 0.41, հաջորդ տարի 0.45, այս տարի 0.42%։ Նման ցուցանիշը եւ մենաշնորային դիրքը ըստ տնորենի համադրելի չէ։ Այս համաձայն պետական բոլոր մարմինները տոմսեր գնում են Էկենգից մեկ բացառությունով։ Կա մենակ մեկ մարմին, որը դեռ չի միացել մեզ։ Կարծում եմ, հա, նախընտրում եմ ավելի հարմար թրիչքներ։ Ցանկացած պատկան մարմին կամ պետական կառույց ձեռք բերում, որտեղից ուզում է արել է, էական չի։ Պետք է հաշվետվությունը երրորդյա ժամկետում ուղարկի Էկենքի էլեկտրոնային հասցեով։ Ավիատոմսերի ձեռքբերման ամենամսյա հաշվետվություններում առնվազն մեկ պետական կառույցի անունը բացակայում է։ Այդ կառույցը ազգային ժողովն է։ Սա նշանակում է, որ խորհրդարանը ավիատոմսեր ձեռք չի բերում Էկենքից։ Ավելին, չի ներկայացնում նաև տեղեկատվություն, թե հատկապես որ ընկերություններից է ձեռքբերում եւ արդյոք ավելի էժան կամ Էկենքի առաջարկածն է, թե այնուամենայնիվ նախընտրում են մի քիչ թանկ ու հարմարավետ թռիչքներ։ Ավիատոմսերի ձեռքբերումների հաշվետվությունները վերլուծելիս Էկենգում հետաքրքիր օրինաչափություն են նկատել։ Բոլոր այն դեպքերի համար, երբ գնումը Էկենգից չի արվել։ Շատ հետաքրքրական է, որ այդ ընկերությունները նույնն են բոլորը։ Այնտեղ էլ մոնոպոլիա չակերտավոր կա։ Ազգային ժողովի աշխատակազմից ճշտեցինք, որ իսկապես խորհրդանու նախընտրում են աշխատել կոնկրետ մի քանի տուրիստական գործակալությունների հետ, քանի որ վերջինները առաջարկում են ավելի էժան ավիատոմսեր, քան Էկենգը։ Դուք հիմա աշխատում եք ազգային ժողովի հետ։ Հա, քանի որ կա գնումների մասին օրենք կամ կառույցներ, որոնց ձեր նշած ազգային ժողովի կառույցներ, որոնք որ չեն ենթարկվում այդ կառավարության որոշմանը։ Ոլորտի ներկայացուցիչները մեծ վերապահումով են վերաբերվում նաև Էկենգի կարգավիճակին որպես պետական հաստատության։ Վստահ, որ մեջտեղում գուցե գունքում կամ գլխավերևում ունի մասնավորի ներկայություն։ Մի հատ տոմսի համար Էկենգը որ 100 000 դրամ պայմանական գինա հնչացրել, այդ 100 000 դրամը ինքը ինչ-որ 5% գիտեմ պահում է իրան, եւ մնացած գումարը փոխանցում է երրորդ անձին։ Այդ երրորդ ընկերությունում թե ինչքան շահույթ է մնում այդ երրորդ ընկերությունը ինչ ձեւով է կապված, խնդիրը այդտեղ է ցախնված։ Միգուցե մեկ չէ, 3 ընկերություն կա։ Միգուցե այլ մեխանիզմ է ինչ-որ գործում, եթե այդ կասկածները հիմնավորվեն։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը հուսով են այս անգամ ավարտել ուսումնասիրությունը։ Երբ դժվարանում են ասել։ Կառավարության ստեղծած կառույցի գործունեության վերաբերյալ պետական մեկ այլ կառույցի կողմից անկողմնակալ եզրակացություն տալը իսկապես եւ դժվար է, եւ ժամանակատար։ Նելի Հարությունյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանգյուն։